Vivaro Poker Այն, ինչ իսկապես ձգում է, հիմա և միշտ։ Բարի երեկո, այսօր թիվ 1-ի տաղավարում իմ հյուրն է դերասանուհի Մարջան Ավետիսյանը։ Բարի երեկո Մարջան։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ այսօր ինձ հետ ես։ Շնորհակալ եմ, որ հրավիրել ես։ Մարջան, սկսեմ իմ ավանդական հարցից։ Երեկվա եւ այսօրվա Մարջանը կա տարբերություն։ Ամեն օր կա տարբերություն։ Երեք կար ինչ-որ բան, որ չգիտեի, այսօր արդեն գիտեմ։ Փոքր բաների մասին եմ ասում, բնականաբար մենք ամեն օր սովորում ենք, չէ՞։ Այսօր օրինակ Խակամադային էի լսում, շատ հետաքրքիր ինտերվյու էր։ Շատ հետաքրքիր կին է։ Շատ։ Ինձ համար շատ հետաքրքիր տեսակ է։ Ասում են ժամանակի ձայնը պետք է լսել, ուշադիր լինել եւ արթուն լինել միշտ։ Դու համարում ես քեզ մեկը, ում ձեռքը միշտ ժամանակի զարկերակի վրա է։ Այսօր ժամանակներ մեզ նենց բաներ են թելադրում, եթե փորձես ժամանակի հետ քայլել, երեկվանը տարբերվելու է այսօր արդեն, էլ պետք չի, սկսած ինֆորմացիայից, հագուկապից, չգիտեմ, տեխնիկայից, հեռախոսները, այն հա, շատ անընդհատ չես կարող ժամանակի հետ քայլել, հիմա շատ մեր կյանքը բարդացել է եւ դրան գումարած մենք այս ժամանակի մեջ ամենավտանգավոր բանը երբ մարդը փախչում է իր բիոլոգիական տեսակից, այդ շատ վախենալու բան է ինձ համար հետո ենթադրում եմ, որ սենց մուտացիաներ բոլոր ցիվիլիզացիաները ապրել են ենթադրում եմ, որ հասել են իրենց պիկին, հետո ինչ-որ մի բան փոխվել է, վերադարձել են իրենց բնությանը ու սկզբին։ Ես կուզեի, որ միշտ ինքս ինձ իմ ենթագիտակցության վրա լիներ զարկերակը, մատս այդ զարկերակին լիներ ձեռքս, ինքս ինձ մի քիչ ավելի շատ լսեի, որովհետև ես ինտուիտիվ առումով շատ ուժեղ ինտուիցիա ունեմ ու համարյա թե չի խաբում ինձ։ Բայց հաճախ չես լսում իրեն, հա։ Չէ, որովհետև տպավորություն է, որ դու հանրության մեջ ապրում ես, դու դրա մասն ես, ուստի ինչ-որ չգրված օրենքներ կան, որոնց ենթարկվում ես, ստիպված, երբեմն էլ իներցիայով, որովհետև այդպես պետք է։ Հետո հասկանում ես, որ այստեղ ուրիշ բան է ասում եւ այս ենթագիտակցության մեջ ավելի շատ ինֆորմացիա կա աշխարհից շրջապատից դիեզերքից, քան ինքդ կարծում ես, ու դրան ուշադիր չենք լինում։ Եթե մի քիչ ինքնես մեզ լսենք ուղղակի։ Ճիշտ ես։ Մարջան Ավետիսյանը հիմա որ փուլում է։ Կառուցում ես երազանքներդ եւ որոշում կյանքի ամենամեծ նպատակները, թե անցել ես այդ փուլը ու զբաղվում ես երազանքների իրականացման հարցերով, կյանքի ես կոչում դրանք, թե Մարջան Ավետիսյանը ամեն ինչի հասել է։ Ոյ, չէ։ Երեքից որն ես ընտրում։ Բնականաբար հատկապես ամուսնությունից հետո այսպես մուտացիոն շրջան է, անդադ փոփոխվում է ինչ-որ բան։ Սկսած աշխարհի ու երևույթների հանդեպ կարծիքից եւ այլն, բնականաբար կողակցիտ ազդեցությունն էլ կա, բայց նաեւ իրանից եկող հարցերի պատասխանների մեջ հասկանում եմ, որ չեմ խճճվում, ասում եմ իմ կարծիքը, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ շատ նեղ է ու այն պատուհանները, որոնցից ես նայել եմ ժամանակին, շատ փոքր են եղել կամ համարյա բացակայել են, որովհետեւ երբեմն դու ունենում ես կարծիք, դրա մասին երբեք չես խոսում, ու այդպես քեզ համար սպես ապրում ես։ Հետո հասկանում ես, որ այդ ամբողջ աշխարհը մի հատ մեծ պատուհան է, որից երբեմն պիտի նայես դուրս ու մի քիչ ավելի շատ ինքնակրթվես։ Ընդհանրում եմ այդ, որովհետև մեզ դպրոցում սիրել չեն սովորեցնում, մեզ դպրոցում լիք բաներ չեն սովորեցնում, մեզ դպրոցում չեն սովորեցնում ինքներս մեզ ճանաչել, ինքներս մեզ հետ մենակ լինել, ինքնակրթվել, ասում եմ, տես, սա այսպես է, մաման ասում է, այդ մի արա, այս ինչ բան է, հետո հորաքույրն է ասում, հետո տատիկն է ասում,
անդադ քեզ ասում են մի արա, դա մի արա, չի կարելի։ Այդպես տոկը կխփի, չորսդ շատ վախենալի բաներ են քեզ ասում։ Ու մեզ դրանով շատ սահմանափակում են։ Երևի ինքնակրթվելու, ինքնակատարելագործվելու իմ մասնագիտությունից դուրս մի քիչ էլ մտածելու ինչ կարելի անել, ինչի կարիք ունի Մարջան Ավետիսյանը իրականում, բացի մասնագիտականից, բնականաբար զգայականն ու ընտանեկան բաների մասին չի խոսքը, որտեղ կարող եմ ռեալիզացվել, բացի իմ մասնագիտական դաշտից։ Երևի դրանով եմ զբաղված։ Այսինքն բացի դերասանական արվեստից այլ ոլորտներ էլ կան, որտեղ տեսնում ես քեզ։ Հա, ինձ շատ բաներ են հետաքրքրում ու հույս ունեմ, որ ինչ որ մի օր կարողանամ կյանքի կոչել, իհարկե Ալենի օգնությամբ, որովհետև ինքը իդեաների սենց տրցակ է ու այդ ամեն վարքյան սենց նոր բանալի է տալիս ինձ, որը չօգտագործելը մեղք է կարծում։ Եթե կինը ցանկանա, ժայռի միջով էլ կանցնի։ Ըստ քեզ սա իրականություն է, թե պոետներն են գեղեցիկ շարադրել։ Չէ, իրականություն է, որովհետև մենք որտեղ ենք ապրում։ Մեզ շրջապատում է մայր բնությունը, մայր տիեզերքը, ինչ կա սկսվում է մայր, հա, մայրով այսպես ասած, կյանքն էլ է չնայած որ հետո կերքեին this is a man's world, բայց երևի դա մեր համեստ ցանկությունն է եղել, որպեսզի տղամարդիկ ավելի ուժեղ եւ կայուն իրենց կան, եւ դա շատ լավ է իհարկե, բայց կարծում եմ կինը եթե ցանկանա երկրագունդը կքանդի, այդպես ասած։ Մենք սարսափելի երևույթներ ենք եւ լավ եւ վատ առումով։ Կարծում եմ այո, ժայռը ամենափոքր բանն է, որ կարող է ճեղքել։ Ճիշտ ես։ Ցանկության դեպքում։ Ասում են տխրությունը նման է պատրված հագուստի։ Պետք է տանը թողնել։ Դու ինչպես ես վարվում։ Տանն ես թողնում, թե այնուամենայնիվ այն քո պայուսակի մեջ է։ Երբ դուրս ես գալիս։ Պայուսակից մեջ իրեն այդպես միտումով չեմ դնում դուրս գալուց։ Հույս եմ ունենում, որ պետք չի գալու, բայց բնական է իմ զգացմունքները ինձ հետ են ապրում, ինձ հետ շարժվում են։ Ես երբևէ չեմ խորշել հանրային վայրում արտահայտել իմ զգացմունքները կամ մտածել, որ հիմա կասեն սա նորմալ է, հանկարծ ծիծաղում է, հանկարծ լացում է եւ այլն։ Ես միշտ ազատ եմ եղել ու շատ այնպես չեմ էլ կաշկանդվում դրանք արտահայտելիս։ Եթե ուրախ եմ, լիարժեք ուրախ եմ, եթե տխուր եմ, տխուր եմ։ Տխրելուց խոսեցինք, այսպեսի մի հարց տամ։ Երբ ես ավելի հաճախ վերև նայում, երբ օրերդ լուսավոր են, թե երբ խավար։ Եվ, բայց լուսավոր օրերին, երբ որ ես տխրում եմ, ես երբեմն նեղանում եմ Աստծուց ու չգիտեմ, այդպես է, որովհետև ինքը ասում է, չէ, ասում է, ես քո հայրն եմ, ոնց որ ես իմ պապայից կնեղանայի, մեկ իրանից էլ եմ նեղանում, ասում եմ, դու ինձ թողել ես, դու չես պատասխանում ինձ, բայց ավելի հետո հասկանում եմ, որ ես ուշադիր չեմ։ Այդ պատասխանները կան էտեներ էլի, որ ասում եմ մեր ենթագիտակցության մեջ ինֆորմացիան լցվում է, մենք պարզապես սովոր չենք իրեն այնտեղից պեղել էլ պետք չի, ուղղակի ուշադիր է պետք լինել։ Հետո հասկանում եմ, որ այդ ուղարկել եմ բնականաբար ներողություն խնդրում եմ ու հաճախ վերևել եմ նայում։ Իմ աղոթքները ու իմ Աստծուն դիմելը, վերև նայելը բացարձակ աղոթքների վերածված ճիշտ մաքուր կիրթ խոսքով չի, մենք ուղղակի խոսում ենք ու դա մոնոլոգ չի, հիմնականում դիալոգ է, հենց վերածվում է մոնոլոգի, նեղանում եմ։ Որովհետև սովորաբար հակառակն է, չէ, երբ մենք լավ ենք, մոռանում ենք, չէ։ Երբ վատ ենք, այդ ժամանակ ենք օգնություն խնդրում։ Ես երևի վերջին տարիներն ավելի ուշադիր եմ, որովհետև ամուսինս ծայրահեղ բան է, վերաբերմունք ունի, առաստված ու ինքը ինձ հաճախ է հիշում։ Եվ ուտելուց, եւ կուշտ լինելուց, միշտ։ Մարջան, սեփական սխալների համար առաջին մեղադրանքը դեպի ուր է ուղված։ Հանգամանքներ, երկրորդ անձ
թե սեփական ես։ Եթե շատ գիտնականների ու հոգեբանների հավատանք, այդ տարածաշրջանային է ասում են։ Օրինակ ռուսները առաջինը իրենց են մեղադրում, ամերիկացիները առաջինը մեղադրում են դիմացինին։ Իսկ մենք մեր մեջ էլ կա շատ, մեր էգոն շատ բարձր է, մենք միշտ դիմացինին ենք մեղադրում։ Մեր ազգային առանձնահատկությունն է այդպես, չէ՞, վեճերի մեջ էլ կնկատեք, երբեք սկզբից իրայից ներողություն չեն խնդրում, անմիջապես ասում են դու ես արեցիր, որովհետև դու։ Եվ ըստ այդ գիտնականների են մարդիկ, ովքեր առաջին իրենց են մեղադրում, կայացած լինելու հետ խնդիրներ ունեն։ Չգիտեմ, բացատրությունն է դա, գիտական բացատրությունն է, այսպես ասած, չգիտեմ որքանով է հստակ, շատ չեմ ուսումնասիրել, բայց ես առաջինը իմ մեջ եմ գտնում։ Նախ ստեղծված իրավիճակն եմ փորձում հասկանալ ու այն ինչ որ այստեղ կա ու ես ուշադիր չեմ եղել, հանկարծ այսպես պատկերանում է, ինչ եղավ, ով մասնակցեց, առաջինը ով ինչ ասաց, հետո ինչից սկսվեց ամբողջ խնդիրը։ Ես զոհվող տեսակ եմ, կարող եմ այդ ամբողջ բանը վերցնել ինձ վրա, բայց ավելի հետո հասկանում եմ, որ այդ ստեղծված իրավիճակը ես թեքել եմ իմ ուղղությամբ, բացարձակ ինձ չէր դասը մի քանի այլ մարդկանց էր կամ ինչ-որ ուրիշին էր, ես վերցրեցի, որովհետև միշտ չգիտեմ ինչու, այսպես փրկողակի պես հայտնում եմ, ասում եմ, ես կկարողանամ, ես ուժեղ եմ, չէ, դա սխալ է։ Կարծում եմ պետք չի հենց սկզբից մեղադրել ոչ դիմացինին, ոչ առաջինը ինքդ քեզ, պարզապես պիտի հասկանաս իրավիճակը, սիտուացիան, ինչ կատարվեց։ Եթե դրան ուշադիր լինես, կարող է նույնիսկ այդ խնդիրը չծագել։ Ես իմ միակ թերությունն այն է, որ ես երբեմն մոռանում եմ իմ խոսքի կշիռը։ Մոռանում, թե ինչքան ծանր կարող է դա լինել դիմացինի համար։ Մոռանում եմ, որ այդ տեսակ իրավիճակները գալիս են դեպի ինձ միայն նրա համար, որ ես դադարեմ կարծիք ասել։ Եթե ես մեկի մասին կարծիք եմ ասում, այդ մարդը ինչ որ մի օր իմանում է դրա մասին։ Ես չգիտեմ ոնց։ Որովհետև ծանր է, որովհետև վերջակետով է, ենթադրում եմ, դրա համար է իմանում ու դրա համար այդքան ծանր են տանում ամեն ինչ։ Դրա համար ես կարծիք արտահայտելուց աշխատում եմ զգուշանալ, որովհետև դիմացինի համար շատ բարձր է իմ խոսքի կշիռը, որի համար իհարկե շնորհակալ եմ, ենթադրում եմ, որ ինքս եմ վաստակել նաև այդ իրավունքը, այդ ծանր լինելու փաստը, բայց նաև դա քեզ ավելի բան է դարձնում։ Սկսում ես չխոսել, չարտահայտվել, որը մի քիչ էլ լավ է։ Այդպես։ Իսկ երբ հստակ գիտես, որ մեղավորը դիմացինն է, խոսում ես դրա մասին, թե փակում ես քո մեջ, կամ էլի փորձում ես։ Ոչ միշտ, որովհետև էլի մտածում եմ, որ դե լավ, ես կապրեմ, կանցնի, բան, բայց կուտակումներ իհարկե լինում են։ Լինում են, որի արդյունքում տուժում եմ ես, ընդհանուր հաշվարկով այլ։ Բայց չեմ ափսոսում, որովհետև երբեք չեմ ուզել ինքս ինձ փոխել, ճիքեր գործադրել, այ հիմա պետք է լռել, այ հիմա պիտի շատ չեմ կարող այդպես ապրել։ Ես շատ ակտիվ մարդ եմ, շատ պրակտիկ եմ ու չեմ ուզում լինել այն ինչ այսօր շատեր խաղում են, չէ՞։ Տորիչելյան դատարկությունը խաղում է թաքուհի, հանդարտվեք։ Այս պատասխանի շարունակությունն է հաջորդ հարցս։ Շատ ժամանակ մեր կյանքում լինում է այնպես, որ կամա թե ակամա հայտնվում ենք զոհասեղանին։ Եվ երբեմն կրակն այնպես ուժեղ է լինում, ասես երկաթ ձուլելու պրոցես լինի։ Քո կյանքում եղել են այդպիսի ժամանակներ։ Հաշվի առնելով
իմ մասնագիտությունը, իմ մարդկային տեսակը, իմ զգայունության աստիճանը, հա, եղել են շատ։ Ես ապրել եմ այնպիսի կյանք, ինչպիսին բոլորը ապրում են։ Պարզապես մեկի աչքերի մեջ այդ թախիծը մնում է, մեկի աչքերի մեջ իր ապրած կյանքը մնում է, տարիքը ու հավաքածը մնում է, ինչ որ մեկի մոտ դա ցնդում է, կամ ինչ որ մեկ ուղղակի այդ դեպքերից շատ այդ դեպքերը շրջանցում է, անցնում է, կարողանում է։ Ինձ համար մի փոքր ավելի բարդ է, որտեվ ես զգայուն եմ, մինչև չեմ գտնում պատճառները, մինչև սա, մինչև նա, բավական բարդ է։ Այրվելու process-ը լիարժեք այրվում է մինչև վերջանում, այո։ Դա կաստի է, ոնց որ ասում են։ Բայց դրանից հետո ինչ որ սուտ է, որ մարդը դաստիարակվում ենք, այլ տենց բաներ չեն պատահում իրենց կյանքում, չէ։ Միշտ լինում է։ Միշտ դու հայտնվում ես ինչ որ ժամանակի մեջ զոհասեղանին։ Դու անում ես դա Դու ավելի ուժեղ չես դառնում, բայց ավելի ուժեղ դառնում ես, բնականաբար ճանապարհը հեշտ է, հետո դուրս գալու այդտեղից, ելքերը, այսպես ասած, արդեն ինքը լաբիրինթ չի, ինքը դուռ ունի ու այդ դրան տեղը դու իմանում ես, գիտես որտեղից պիտի դուրս գաս։ Բոլոր մարդիկ են կարծում եմ ապրում այդ զգացմունքները, նայած զգայունության աստիճանի։ Ես շատ զգայուն եմ ու իմ կապը լուսին, տիեզերք, բնություն շատ ուժեղ է ու չգիտեմ բնության մեջ ինչ որ փոփոխություն կարող է այդպես ազդել։ Հա, լուրջ ազդեցություն լիալուսին կարող է ինձ վրա ազդել եւ այլն։ Ինձ մոտ այդ բաները կան, ես դա գիտեմ եւ շատ ծայրահեղ զգուշավորել չեմ, անկեղծ ասած, հանգիստ եմ դրան վերաբերում, ես զգայուն եմ, ոչինչ անել չեմ կարող։ Չէ, որովհետեւ եթե լուրջ կարծում եմ քեզ ռեալիզացնելու խնդիրն է, եթե կարողանում ես քեզ ինչ-որտեղ ռեալիզացնել, շատ սուր չես ստանում ամեն ինչ։ Շուտ հոգնում ես, քեզ անջատում ես, զբաղվում ես, անցնում ես առաջ։ Անցնում ես առաջ։ Կենտրոնացումն է շատ վատ։ Կյանքիդ վրա կենտրոնանաս, ոչ թե երևույթների։ Ինչը կստիպի Մարջան Ավետիսյանին ինքնակամ հաղթվել։ Տգիտությունը, որովհետև կա մի հատ տեղ դնո, հատակում, չէ՞։ Մենք տենց պիեսել ունենք, շատ լավն է գորգու հատակում։ Իհարկե այնտեղ արվեստային բան է, իմ ասած ուրիշ բան է։ Այդ դնոն ես չեմ կարողանում հաղթահարել, չեմ իջնի։ Որևէ երևույթ, որևէ անձ, այս իմ էգոն է էլի, բայց լավ է այստեղ։ Չի թույլ տա իմ էգոն ես իջնեմ իր մակարդակի, որպեսզի շրջապատը հասկանա իրավիճակի մեջ, որ ես մեղք չունեմ կամ, չգիտեմ, չեմ իջնի, ես ուրիշ ձևեր գիտեմ դա անելու։ Ես այդ պահին չեմ իջնի, սկանդալի մեջ չեմ ընկնի, որովհետև աղմուկը իմը չի, ես աղմուկ չսիրող մարդ եմ։ Չի կարող ստիպել, այդ տգիտությունը կստիպի, որ ես հաղթվեմ այդ պահին, բայց ես այլ ձևեր գիտեմ։ Հաղթելու, հրաշալի։ Միայն իմ ստվերը բավական է այտենց դեպքերում, որ աչքերիս անգամ նայել չկարողանամ։ Մարդը էվոլյուցիայի արդյունք, թե Աստծո ստեղծագործություն։ Ոյ, հիմա նենց հակասական է այս ժամանակներում։ Երևի Աստծո ստեղծագործություն ինձ համար։ Համենայն դեպս ես ուզում եմ ինքը բարձր լինի, որտեղ էվոլյուցիան մի քիչ ավելի, չգիտեմ, ուզում եմ հոգևոր էակ լինի, հա, հոգևորը շատ լինի։ Մենք լուրջ այնքան բան ենք կորցրել այս տարիների մեջ ես հիշում եմ ինձ առաջ ու հիշում եմ հիմա, իրոք շատ բան ենք կորցրել, որքան էլ ինքդ փորձում ես չլինել, հա, այդ մատերիալիստական բանի մեջ, բայց միևնույն է, էս չի ստացվում։ Կուզեմ միշտ այդ հոգևորը գերակշռի ու մենք իրոք լինենք Աստծո ստեղծագործություն։ Եվ ինչ-որ չափով նրա արտացոլանքը։ Այո, որը կորցրել ենք, գոնե ստվերի մեջ տենց մի քիչ լույս լինի։
գլխներից, չգիտեմ։ Որովհետև շատ կարևոր է մարդու դավանանքը, հավատը, սկիզբը, ինչից սկսվեց, ինչից ես, ով ես դու, ինչ նյութից է։ Լիքը հարցեր կա, որ մենք մեզ վաղուց չենք տալիս։ Մարջան, ուզում եմ, որ ընտրես ծրարներից մեկը, խորհուրդ ունենք։ Հաղորդման վերջում ընթերցնում ենք այն ծրարի պարունակությունը, որը կընտրի հյուրը։ Ես կարդաց։ Փոխանակ անհանգստանաք այն մասին, թե ինչ են մտածում ձեր մասին ուրիշ մարդիկ, ինչու չօգտագործեք այդ ժամանակը եւ չփորձեք անել այնպիսի մի բան, որը կհիացնի նրանց։ Դեյլ Քարնեգի։ Օ, Քարնեգին։ Հրաշալի ասված։ Քարնեգին։ Մարջան, եւս մեկ անգամ շնորհակալ եմ, որ եկար։ Քեզ հետ գծագրեցինք անկեղծ, անմիջական էտյուդ։ Ապրես։ Շնորհակալ եմ։ Այսօրվա էտյուդը գծագրվեց դերասանուհի Մարջան Ավետիսյանի հետ։ Իսկ մենք կհանդիպենք։ Vivaro, Live Casino, Swift, Roulette։ Ձերքի մի քանի անշտապ շարժում եւ դու մոտ կլինես խենթ արագության։ Swift-իր հիմա ու խաղադրույք կատարելուն այլևս մի սպասիր։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։